Ատկին Թովմասյան այսօր որոշել է քաղաքական ակցիա իրականացնել ազգային ժողովի նիստերի դալիճում, սակայն ազգային ժողովի նախագահի հենց հրահանգով աշխատակիցներ մոտեցան, փորձում են ձեզ եւ ընդդիմադիր մյուս պատգամավորներին հեռացնել ամբյոնից, ինչ կատարվեց ազգային ժողովում, կներկասնեք։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ տեղեկացնել, որ այո, ես իրականացնում եի քաղաքական ակցիա, եւ դա շատ ընդունված բան է աշխարհի տարբեր պարլամենտներում, որ գրավում են ամբիոնը եւ այդպես փորձում ուշադրություն հրավիրել այն աղաղակող խնդիրների վրա, որոնք լռել են եւ լսելի չեն իշխանության համար։ Դուք լսեցիք իմ ելույթը վստահաբար, եւ իմ ելույթում բոլոր շեշտադրումները հենց դրա մասին էին, որ հերիք է ստեք։ Նիկոլ Փաշինյանը արդեն իր ստելու լիմիտը սպառել է, եւ ինքը պիտի հասկանա, որ ամեն անգամ ամբիոնին մոտենալուց, ստելուց հետո ինքը պիտի պատասխանատվության ենթարկվի, հերիք է։ 5 տարի քաղաքացիներին խափում է Նիկոլ Փաշինյանը, եւ իմ ակցիան դրա մասին էր։ Ես կանգնեցի ամբիոնի մոտ, ասացի, որ չեմ հեռանալու, եւ դա շատ նորմալ էր, ու իրենք այդքան բիրտ ուժիկ իր առման փոխարեն ընդամենը կարող էին հանդուրժել մի քանի ժամ, եւ հետո ես կորոշեի իմ անելիքը կշարունակեմ, թե ոչ, բայց նրանք որոշեցին գնալ ինչպես միշտ բռնության ճանապարհով, եւ ոչ միայն ինձ, այլ իմ շարք գործընկերներին կանանց քաշքշելով բռնությամբ դուրս հանեցին դահլիճից։ Մենք ոչինչ չենք անում, մենք ուղղակի կանգնած էինք, եւ ընդ որում իրավական առումով խնդիր կա, որովհետեւ ազգային ժողովի նախագահը հայտարարեց ընդմիջում, եւ ընդմիջման ժամին որևէ մեկն իրավունք չուներ մեզ ազգային ժողովի դահլիճից դուրս հրավիրելու։ Եւ ամենակարևոր արձանագրումը այս իրավիճակում այն է, որ անվտանգության աշխատակիցներին ազգային ժողովի նախագահը իրավունք ունի հրավիրել ազգային ժողովի նիստերի դահլիճ միայն այն պարագայում, երբ սպառնում է անվտանգությանը որևէ բան, այսինքն իր վարչապետին կամ որևէ պատգամավորի անվտանգությանը ինչ-որ բան էր սպառնում։ Ես կանգնել էի ամբիոնի մոտ, եւ որևէ մեկի անվտանգությունը դրանից չէր տուժում, եւ բնականաբար ԱԺ-ի նախագահի որոշումը ծայրից ծայր ապօրինի էր, նրա անհարկի ագրեսիան անհասկանալի էր, ինչպես նաեւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների վարկագիծը։ Ես չեմ փոշմանել, ես ճիշտ եմ արել, եւ ես կարծում եմ, որ ընդդիմադիր պատգամավորները, որոնք շատ ավելի փոքր թվով են ներկայացված խորհրդարանում, նաեւ պետք է այսպիսի քաղաքական ակցիաների միջոցով իրենց ասելիքը այլ ավելի հասանելի դարձնեն հանրությանը։ Այս 3 օրերի ընթացքում Նիկոլ Փաշինյանը ինչ ասես խափեց, ինչ սուտ ասես ազգային ժողովի ամբիոնից հնչեցրեց, եւ պետք է պատասխան տա, պիտի ինչ-որ մեկը նրան ասի, որ դու ստում ես, հերիքա, 3 օր դու ստում ես։ Ես հայտարարեցի, որ սոտքում 5 օր կրակում են, բայց այդ կրակոցների մասին դու երկրի վարչապետ ես, ոչ մի բան չես խոսում, Վարդենիսում ապրող 800 ընտանիք սոված այսօր, որովհետև իրենք չեն կարողանում գնալ աշխատանքի սոտքի հանքավայրում, ու դու ոչ մի բան չես խոսում, ոչինչ չես ձեռնարկում, այսինքն 800 մարդու ճակատագիրը եւ 800 ընտանիքի ճակատագիրը քեզ համար ոչինչ չարժե, այսինքն դու եկել ես այդ շոու անես, չի կարելի այլևս հանդուրժել։ Նիկոլ Փաշինյանի ստերը պետք է ամեն օր հանրայնացնենք ու ասենք, որ վարչապետը ոչ թե վարչապետ է, այլ պարոն ստախոս։ Շնորհակալություն։ Իսկ որոնք են լինելու ձեր հետագա քայլերը, ինչ չեք քշանակել է կես ակցիան։ Հետագա քայլերի մասին դեռ կմտածեմ, բայց ես ակցիան արել եմ սպոնտան, որևէ մեկին չեմ զգուշացրել, նույնիսկ իմ գործընկերներին չէի զգուշացրել, որովհետև դա շատ նորմալ է, երբ որ որևէ պատգամավոր է դա անում, եւ շատ նորմալ է, որ ես եմ դա իրականացնում։ Հիմա շատ պատգամավորներ միացան իմ ակցիային, գուցե հաջորդ անգամ ավելի շատ մարդիկ միանան, չգիտեմ դեռ ինչ եմ անելու, կորոշեմ։